Ո՞նց եք, ժողովուրդ։ Մենք լավ ենք։ Մենք լավ ենք։ Դուք ո՞նց եք։ Էս ի՞նչ է, տղա ջան։ Այս ինչ լավ բալա է։ Էս ի՞նչ է, բալ ես։ Դու գիտես ինչ ես տալիս։ Ինչ ես տալիս, Ալեքս։ Բա երեխուն պիտի սովորացնենք, ամա։ Սովորացուցինք արդեն, Ալեքս, գիտե։ Ինչ ես տալիս, էս ի՞նչ է։ Մենք կկառուցենք իրանց համար Հայաստանը, իրանք կգան այնտեղ կսովորեն։ Գիտես ով է։ Չորնի վեդում է, պայման։ Պլակատի վրա է։ Պետք է տանք իրեն մի հատ։ Չէ, չէ, Որ տանի հետը, հետո կտանք։ Alex, you remember that guy? You see that tall guy over there with dead hide? Go give him a copy. You guys go give him one. The tall guy with the ties. Go. Go give him one. All the way. Վարչապետի հետ խոսում է, եկա սենց է։ You know him. Դեր կհասցնես հարցը, գնաց պակետ վարչապետին տարով։ Just go straight when you find the tall guy. Go all the way. Նայ, նայ։ Go, go. Այ որակ Չի վերցուց քեզ մե։ He didn't want it? He wanted it. Oh, did the guy, the tall guy, take it too? No. Not the priest, the other guy that you were trying to get his attention. I'm like looking at him. Yeah. And Oh. he's going next to the Hey, go give guy. one to Uncle Kenny. Straight ahead with the pink tie. Go give it to the guy with the pink tie, Alex. I know, because he knows we're here. He knows we're good, right? Yeah. Daddy, which guy's coming today of the bad ones? He's All of them? here. This guy here is already here. He's standing This over guy? there. Yeah, the guy in the bottom corner. On the right bottom corner. Right bottom corner. He's over there smoking a cigarette. Курит сейчас. You see the guy smoking a cigarette? That's him. Straight ahead, right there. Այո։ Ղեկավար չունենք։ Ում եք կարամ մի երկու նախադասություն զրուցել։ Ինձ եւ բան։ Ուրեմն տես ինչ է այստեղ բանը։ Ասում եմ ուրիշ երկրում ենք, մեկ դեր խնդրեց, որ Ձեր մաշտեց։ բաներ չլինի։ Չենք ուզում ենք ձեր ակցիան օքեյ ա, լրիվ Հա, մենք չէ, չէ, մենք սայն չենք անում, ալ, վերջացավ։ արդեն որոշեցինք։ Այո, չլինի, բան։ Չէ, ոչ մի բան, արդեն Վերջացավ։ հարցուցին, ասեցին ոչ պիտի անենք։ Մերսի։ Ահա, չարշե։ We should give it to every people. Yeah, anybody that looks interested that's watching us, you walk up and you give them a copy, okay? Love, hi, we're going to start with you. Well, very plain and simple. I'm here to support, stand in solidarity with the Tavush movement, to send the message to the Armenian government to start taking some action, some real action in protecting our environment in Armenia. Սփյուռքը Դեղութին համար է, կպայքարինք հոս նույնքան Դեղութի համար, որքան Հայաստան կպայքարին պահպանելու բնությունը։ Նույնքան կարևոր է Սփյուռքի մեջ, որ մենք համախմբվենք եւ միանանք Հայաստանի պայքարողներուն հետ։ Anything to say? Just that we're here in So, yeah, we're here in solidarity with the Teghut movement, but on a broader basis, just the rule of law as it's applicable to Armenia. Sign here. No, I'm gonna Nothing to pass. say? No, nothing Let me to get say. your sign at least here. Չէ, ավելնորդ ոչ մի բան չի լինի, հենց էս ա որ Մեր երկրում ավելորդությունը մենակ իրանցից է։ Մենք էլ ենք այդ ասում։ Հիմա ձեզ ասեմ, էսի private property է։ Երբ որ դուք կարծում եք մենք ստեղ չպետք է լինենք, մեզ հրավիրեք դուրս, մենք էլ շատ խելոք գնանք այն կողմ կանգնենք։ Բայց Կամ էլ ոնց որ Հայաստանում են անում, կարմիր բերետները բերեք, թող Բայց էս ա լինել, բայց էս ա լինել։ Ձեզանից ա կախված։ Էս ձեր property-ն ա, մենք դա հասկանում ենք։ Երբ որ ուզում եք, մեզ հրավիրեք։ Yeah, that's Չէ, չէ, ես ասում եմ, որ ուզում եմ իրանք իմանան, որ ես կանոնը գիտեմ։ Լավ, Արա, Տիգրան, որ կարող ես պարոն Բեգլարյանին խոսցնես։ Ասեց ինձնից ինչ որ։ Որտեղ գնա։ Ա, գնաց։ Հայաստանին կուզենայինք ասենք, որ մենք ձեր հետ ենք, մենք էլ ենք այս մասնակցում, փորձում ենք օգնել ձեզի ու դե ուժեղ եղեք, փորձեք ձեր ակտիվիզմը ահա որ կարևոր է ու մենք դա գնահատում ենք ու մենք փորձում ենք օգտակար լինենք ինչով կարող ենք։ Լավ, բան մը պիտի ասես, որ եկար Ամերիկա եւ հավաքվեցանք այստեղ, ասել եք։ Ես կասեմ, շատ ոգևորված եմ, ահավոր լավ պոտենցիալ եմ տեսնում մեր երիտասարդների մեջ։ Երբեք ոչ մեկ թող չասի, որ սփյուռքահայությունը մեռած ա, ոչ մի հույս չեք կարա դնեք վրան։ Ես ամեն մի երիտասարդ տեսնում եմ, որ աչքի մեջ կրակ կա, պահանջատիրություն, եւ իրենք հաստատ տեր են կանգնելու, եւ իրենք հաստատ մեր հետ են եւ ոչ հոգեպես։ Այս ակցիան դրա վկան ա։ Մի կարևոր բան նշեմ, որ ցավոք սրտի չհասցրեցիք գալ նկարել այդ պահը, վարչապետը մոտիկացավ ինձ, ասեց՝ «Դու էստեղ ես հասել», այսինքն այդ warning message-ը հասավ եւ he shocked, ինքը ազդվեց, երբ որ ինձ տեսավ, իսկ Գագիկ Բեգլարյան այս նկարի մեջ ներքևի մարդը չորնիկագոն եկավ ինձ ասեց՝ «Ինձ խի եք օլիգարխի ցուցակի մեջ դրեք, ես օլիգարխ չեմ»։ Երևի հա, բայց դե կարող է։ Նորիկ։ Ես ստեղ եմ, որ իմ քույրերին եւ եղբայրներին Հայաստան ասեմ, որ ես ձեր կողքին եմ։ Տիգրան, Այո։ Ասելիք ունես։ Ասելիքս այն է, որ մենք իրենց հանգիստ չենք թողնի։ Իրենք թող չմտածեն, որ եթե իրենց փողերը պահում են Բերմուդյան կղզիներում, ինչպես բնապահպանության նախկին նախարար եւ հիմա պատգամավոր իրենցից մեկը, ոնց էր անունը, Վարդան Այվազյան, իրենց չեն գտնի։ Մենք իրենց կգտնենք ամենտեղ։ Մենք եկել ենք այստեղ, որ իրանք հասկանան, որ մենք ամենտեղ ենք։ Հայոց աշխարհը, որի մասին այդքան է սիրում խոսել վարչապետը, դա ոչ թե իրենց ուտուշ խմուշների, ռեստորանների ու քյաբաբնոցների աշխարհ է, դա մարդկանց աշխարհն է, որը պաշտպանում է Հայաստանը եւ մենք պաշտպանում ենք Հայաստանը եւ Գլենդեյլում, եւ Ավստրալիայում, եւ նախ եւ առաջ Հայաստանում։ Մենք իրենցից ենք պաշտպանում Հայաստանը։ Ես Վահե Ավետյան կվերցնեի։ Միջալս կարող է Վերոնիկան գա։ Ինչ ասեմ, մենք այսօր եկանք այստեղ, հավաքված ենք, որ մեր ձայնը լսվի։ Շատ կարևոր է, որ համ Հայաստանը, համ Սփյուռքը իմանա, որ մենք իսկապես միացած ենք եւ ուզում եմ ասել, որ մենք իսկապես միացած ենք, մենք մտահոգված ենք իհարկե մեր հայրենիքի մասին, այսօրվա հանքեր կան, որ կառավարությունը կնվիրեն օտարներուն, որ լրիվ մեր հողերը փչացնեն, թունավորեն եւ այն իսկապես չի կարելի, որտեւ վաղվա ապագան, վաղվա տեղ չի ունենա։ Արդեն ասել եք կառավարությանը։ Մենք բարձր ձայնով ասեր ենք, ցածր ձայնով ասեր ենք եւ այսօր այստեղ ենք ասում ենք եւ ունենք մի հատ թուղթ, որ բանն է գրած է վրան, թող իրենց աչքով տեսնան մեր պահանջները ինչ են։ Եւ իհարկե այսօրվա հավաքույթը այն է սփյուռքահայ այն անձերը, որ կներկայացնեն սփյուռքահայությունը, կհանդիպեն վարչապետին հետ այսօր եւ հույսով եմ, որ իրենց պիտի քոնե սուր եւ շատ կոնկրետ հարցեր տան իրեն եւ հույսով եմ, որ այս հարցն ալ կբարձրացնեն այն ժամանակին, երբ որ ներս լինեն եւ ելույթ ունենան։ Հիմա բա չես ներկայացնում ընկերները Մենք անհատ անձեր ենք, երեկ իրիկունը որոշեցինք, իրիկունը որոշեցինք, որ վարչապետը գալիս է առաջնորդարանը սփյուռքահայությունի հետ խոսելը, մենք հրավիրված չէինք, բայց մենք որոշեցինք, որ քոնե այս լավ առիթ կլինի, որ մեր ձայնը լսվի եւ անմիջապես վարչապետին հասցնելով։ Եւ այստեղ ալ կա մեր, մենք թեմ ենք իհարկե օլիգարխներուն, Եւ այսօրվա Չորնի Գագոն այստեղ է։ Ինքը եկավ, մոտիկացավ, խոսեցավ մեր հետը, տեսավ իր գեղեցիկ նկարը եւ վերցուց թուղթը, որ տեսավ մեր պահանջները ինչ են։ Այնպես։ Շատ լավ է։ Այո, շնորհակալ։ Փաստորեն դուք հույսեր ունեք, չէ՞ որ Մենք միշտ ինչ որ հույսով անում ենք, եք, միշտ։ որ վարչապետը կիմանա դրա մասին, կուրախանա, չէ՞, հարցերը Վարչապետը կտա։ պետք է ուրախանա, որ մենք Ուրախանա։ մտահոգված ենք, իհարկե։ Շատ լավ է։ Իհարկե։ Դե ձեզ հաջողություն, լավ գործ եք սկսում եւ Այո։ շարունակեք լավ ավարտ ունենալ, էլի։ Շնորհակալություն։ Հայոց աստվածներն են մեզ օրհնում։ Երևի ամեն ինչ պլանավորված է, բայց ոչ մեկ։ Տիգրան Խզմալյանին իհարկե ճանաչում են, իսկ կխնդրեմ պատասխանի իրենց ներկայությունն այստեղ ինչով է պայմանավորված, հետո կփորձեմ նաև պարզել, թե ովքեր են համախոհները։ Ավելի ճիշտ ես եմ իրենց համախոհը, ես պատահաբար իմացա, որ գտնվում է այստեղ վարչապետը 7 օլիգարխների հետ, որոնք չգիտեմ ինչու իրենց պատգամավոր են համարում, թեև իրենց ոչ ոք չի ընտրել։ Եվ այս կեղծիքներով ընտրված օրենսդրական համակարգը, որը բռնաբարում է Հայաստանը եւ հայ ժողովուրդը, չպետք է իրեն հանգիստ զգա ոչ միտեղ։ Ինչպես վերջերս նախկին բնապահպանության նախարար Վարդան Այվազյանի հաշիվները բանկային ամերիկյան Նյու Յորքի դատարանը գտավ Բերմուդյան կղզիներում եւ 37 միլիոն դոլարի հայց ներկայացրեց կոռուպցիայի մեղադրանքով։ Ճիշտ այնպես ոչ միայն Նյու Յորքի դատարանը, այլ Ազատ Հայաստանի դատարանը իրենց բոլորին հաշիվ է ներկայացնում։ Մենք այստեղ ենք, որ իրենք հանգիստ չզգան, որ իրենք չմտածեն, որ իրենք որևէ տեղ Բերմուդյան կղզիներում կամ այլ մոլորակում կարող են պահպանել իրենց գողացածը, կարող են փրկվեն ժողովրդի արդար դատից, եւ մենք իրենց դա հիշեցնում ենք մեր ներկայությամբ այստեղ։ Շնորհակալություն։ Իսկ դուք ինչ կազմակերպություն եք ներկայացնում։ Ես ոչ մի կազմակերպություն չեմ ներկայացնում։ Ես բնապահպան ակտիվիստ եմ։ Եկել եմ հանդիպելու հայկական համայնքի հետ։ Միանշանակ շատ ոգևորված եմ եւ կտրական ուզում եմ ասել այն մարդկանց, որոնք ասում են Սփյուռքը մեռած է, Սփյուռքը ոչ մի ուժ իրան չի ներկայացնում։ Պահանջատեր սերունդ է, նույն Հայաստանի ոգով եւ դեր են իրանց հայրենիքին, եւ ճակատագիրը նույնիսկ մեզ հետ է, հայոց աստվածները մեզ հետ են, որ այսօր Տիգրան Սարգսյանին հանդիպեցինք այստեղ։ Ի դեպ, երբ որ ինքը ինձ տեսավ, ասեց՝ «Դու էստեղ ես հասել»։ Այսինքն իրանց շատ հետաքրքիր էր էդի, եւ Գագիկ Բեգլարյանը ինձ ասեց՝ «Ինձ ինչի եք օլիգարխների ցուցակում դրեք, ես օլիգարխ չեմ»։ Կներկայանաք ձեր անունը։ Ներսեսյան Եղիա։ Շնորհակալություն։ Լոս Անջելեսից։ Ոչ, Հայաստանից, միայն Հայաստանից։ Իսկ ծնունդով։ Ծնունդով Հալեպից։ Ու վերջում ես իրան հարցրեցի, դուք Հայաստանի բնապահպանական հարցերից խոսալու եք այսօր։ Ասեց, այո, իսկ ասի, կարա դա public լինի, մենք էլ լսենք, ասեց, ոչ։ Ու ասենց իր հեգնական ժպիտով թողեց գնաց։ Իսկ Չորնիկագոն դուրս եկավ, ասեց, ինձ խի եք օլիգարխների ցուցակում դրել, ես օլիգարխ չեմ։ Ու ինքը սկսեց ծիծաղել։ Ես իմ կողմից ասեցի, ուրախ ենք ծանոթանալու ձեզ։ Ավելացուկ բանով մի հատ սկոչով կպցրեք տակից Կողքը։ կախածը։ Ուրեմն վերցնում ես ամերիկյան սովորական խութի մեջ։ Yeah. We're working here. Good, I'm glad. Are you guys, what are you guys doing? We're just Alex is putting it up to look at their faces, and I'm passing out the paper. Nice. And it's going back of it. Nice. There you go. I would have paid. Dad, can I work here? Yeah, you are working. Can I work Who's here? not? Can I work here? He's not a, he says he's not an oligarch. He's an oligarch. He's the worst oligarch. Արա, ինչպես ես։ Լավ եմ, դու ինչպես ես։ Շատ լավ։ Լավ ես։ Շատ լավ։ Քո երեխեք։ Այս իմ երեխաս է, այս ալ իմ քրոջիս, իմ կնոջիս քրոջին երեխաները։ What's his name? Alex. Alex. Mr. Alex. Alex, եկոր, մոտիկաց։ He wants to shake your hand. I know, I just want to shake your hand. What's your Shake his hand. Alex, how old are you? Oh, hey, Alex. See the guy in the pink tie walking and go give him one. See the guy with the pink tie? Go. You guys go over there and give him one. It's Sarkis Kotanchyan. Yeah. Բանը, ասում է վարչապետը երեքշաբթի ոչ, ընկերը Google-ում է աշխատում, գնալու են Google-ում թուր վերցնեն։ Վարդյան ասի Թեղուտի մայկա թողակնի։ Մեր ընկերն է ոնց որ Yeah. Ասի Google-ի մայկա թողակնի, just do it, you know. You'll be pissed off. Oh yeah. Ուր է այս կազմակերպիչը, կարանք գտնենք։ Այս միջոցառման կազմակերպիչը ո՞վ է։ Հինգ հատ քարի տակ թաղված է։ Ինչ ես ուզում իրանից։ Head of security-ն այդ մարդը։ Բան անենք, ասենք որ ախպեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ Լոս Անջելեսում ապրող հայերը ուզում են վարչապետին տեսնել, թող դուրս գա միան։ Հա, ճիշտ է։ Դուք վարչապետի հետ կապ կա, չէ՞։ Չկա։ Մենք կապ չունենք։ Հասկացա։ Ուղղակի խնդիրը այն է, որ ուզում ենք վարչապետին մեսեջ հասնի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են այստեղ եւ Լոս Անջելեսում բնակվող հայերը ձեզ ասելու բան ունեն։ Ինքը տեղյակ է ձեր ներկայ Ինքը երբ որ եկավ, ես մենակ էի, ցավոք սրտի։ Ու ինձ ասեց՝ դու էստեղ էլ ես հասել։ Ես լսեցի։ Okay, ես հիմա այստեղ մենակ չեմ, թող ինքը միած գա տեսնի, որ համայնքը կանգնում է, համայնքը տեր է իր հայրենիքի։ Այդ մեսեջը մենակ թող հասնի իրան, մեզ դա է պետք։ Դուք կարող եք ինչ-որ բանով օգնեք։ Ճիշտն ասած, կաշխատեմ, որ դա հասնի։ Մեզ շատ բան պետք չի, երկու բառ։ Մենակ թող դուրս գա, մենակ թող տեսնի համայնքը, նոր երիտասարդությունը տեր է կանգնում։ Ընդամենը այդքան բան։ Եվ ես իրան հարցրեցի, դուք խոսալու եք բնապահպանական Հայաստանի հարցերին։ Ասեց, այո։ Ասի թող ներկա լինի մեկը։ Ես ասեց, ոչ, դա private է։ Okay, թող դուրս գա, թող տեսնի, որ երիտասարդներ են այստեղ, տեր են կանգնում։ Թող հարգի։ Ես մենակ ուզենայի, որ մենք ուրիշ երկրում ենք, եկել ենք ստեղ։ Չէի ուզենա, որ այս չորս կողմից ամերիկացիները մենք շրջապատված ենք, որ մեր ազգի համար ասես տպավորություն։ Մեր իրականությունն ենք ցույց տալիս։ Վերջ, մենք չենք ամաչում։ Բայց համենայնդեպս ես ունեմ շատ գեղեցիկ։ Չէ, շատ կիրթ, ես տեսակ, ես անկեղծ եթե Հայաստանում էլ ինքը ինձ մոտիկանար, ես ձեռքը չէի սեղմում։ Ես ձեր հետ կողմնակից People that are going in there. No, you guys have to stay outside. Ես չեմ էլ կասկածում, որ դուք մեր հետ կողմնակից։ Մենակ խնդրում եմ, եթե հնարավոր է, մեր մեսեջը հասցրեք։ Թող դուրս գա էլի։ Շնորհակալ եմ։ Խնդրում եմ, շատ-շատ չառաջանաք։ Չէ, չէ, մենք ստեղ համախմբված կանգնած ենք։ Հանկարծ առաջանում եք, արդեն մեսեջը։ Մենք չենք առաջանում։ Մենք այստեղ մի քիչ, բայց թող մի հատ թող հարգի մեզ դուրս գա։ Շատ լավ է։ Կանգնեք այդտեղ։ Պատի նման։ Պատի նման բան անենք, car։ Օ, ձեռքով։ Շատ եք տես բաներ ասել։ Շարժը մի քիչ շատ սենց չենք բաներ։ Է, մենք շատացել ենք Մարդ չկա, էլի պրինտ։ Կարանք խտանանք, խնդիր չկա, բայց խնդրում եմ դուք աշխատեք այդ մեր մեսեջը հասնի ներս, էլի։ Ես վստահ եմ, որ ասեք ՀՀ քաղաքացիներ եւ Հայաստանի եւ Ամերիկայում ապրող հայեր ուզում են ձեզ տեսնել, թող դուրս գա։ Բայց ինքը դեռ ստեղ է լինելու։ Չէ, հիմա թող դուրս գա, որ մենք Հիմա ինքը զբաղված է, ասեմ ձեզ, որ Okay, երբ որ վերջացնի, թող մի հատ դուրս գա։ Մենք կսպասենք։ Իրան հայտնենք, թող ինքը որոշի։ Հաստատ ինքը Դե ինքը պիտի չի որոշի, ինքը պիտի ենթարկվի։ Չէ, չէ, ինքը հաստատ դուրս է գալու, ինքը ստեղ է։ Չէ, մենք կսպասենք։ Ես ձեզ 100%-ով ասում եմ, ինքը զբաղված է։ Հասկանալի է։ Ճաշ։ Պարզ ասեմ, ճաշ։ Օ, ճաշի է, հալալ են լինում։ Թող ուտե, որ ուժ ունենա մեր հետ հանդիպել։ Բարի օրեկան երեխեքն թող մասնակցեն։ Ազատության հոգին։ Սպասե, սպասե, սպասե։ 100%։ Շուշան։ Այն ինչ որ անում ենք, հավատացեք, իրանց համար ենք, ոչ թե մեր համար։ Մենք պիտի կարողանանք իրանց աչքերի մեջ նայենք։ Դա է, ընդամենը խնդիրը դա է։ Մենք իրանց չենք ասելու նախկինում թեղուտ ենք ունեցել։ Սիրում է, այսպես լինում է քթին քնում է։ Երա ջան, ես եկել եմ Երևան, բայց Երևան ես չմոտեցա մարդուց, ուրախում եկա տանեք Երևան։ Այո։ Լավ։ Ապրեն, խելացի դառնան։ No, they already have it. Մամա, ուզում ես։ Yeah, they already have it. I gave it to them. They came in. Կներեք, ձեզ ենք որպես սիմվոլ ընտրել, բոլորն են երևի։ Հա, ասես խմբակային նայեք ինչ լավ է։ Այո։ Մոտեցեք, մոտեցեք։ Սա բանակ է, ժողովուրդ, սա կատակ չի։ Իրականությունն է։ Բայց ինչ անենք, որ այդ բանակը մի բռունցք դառնա։ Շատ շուտով, արդեն դառնում է։ Ես մի հատ իդեա ունեի, ինձ թվում է այսօր քննարկում զրույց ա լինելու, բայց ասում եմ, միգուցե պետք է սենց մի բան անել։ կապ չունի, կամ նախագահական ընտրությունների ժամանակ, կամ ինչ որ մի օր բոլորս գումար գտնենք, մի հատ տոմս առնենք, մի ամսով գնալու Երևան, մի 50,000 հոգով մոտավորապես։ Եթե մենք կարողանանք, որովհետև չենք վախենում։ Ես Երևանում էլ չէի վախենում, ստեղ էլ չեմ վախենում, այսինքն Մենք վախեցող սերունդ չենք, իրանք շատ լավ գիտեն։ Դրա համար իրանք են վախենում։ Եթե կարողանանք մի 50, նույնիսկ 50,000-ը, դա շատ մեծ թիվ եմ ասում, 10,000-ն էլ է լավ, ֆանտաստիկ թիվ, բայց եթե մի 50,000 հոգով մի անգամ, այսինքն այդ ոնց որ սենց խփենք, էլի, եթե բոլորով գնանք ու մի ամիս ինչ-որ մի բան անենք, ինձ թվում է։ Ես երեկ մեր Սփյուռքի բնապահպաններին, մենք այստեղ խումբ ենք անում։ Իմիջիայլոց վաղը գիշեր ժամը 7:30 Luna Playhouse-ում Տիգրանը եւ Եղիան an analysis of the Armenian political and environmental movements։ Խնդրում եմ, Ես այնտեղ շատ եմ ներկա կարդում, եղեք, շատ եմ նայում, ես ուզում եմ այնտեղ ինչ-որ ներկա եղեք, պրակտիկ մի ձեր բան հարցերը անենք, կարող եք տաք, ինչ են ասում, մտքի փոխանցում կարելի է լինի։ Համեցեք, ամեն Բայց խնդրում եթե եմ։ այդպիսի մի բան Վստահորեն ասեմ, կարող ենք միտքը, որ առաջարկեցիք, դա հրաշք է։ Ես երեկ ասեցի, երբ որ երիտասարդների հետ հանդիպում էի, 10 հոգի Բելգիայից կգա, 5 հոգի Սիրիայից։ Եթե հաջողվի այսօր Սփյուռքում 8 միլիոն Սփյուռք ունենք, 100,000 մարդ մի անգամ, որպես ակցիա, ոսկի Երագույն մայկա կամ Թեղուտի մայկա հագնեն նույն բանը, գան Հայաստան, այս բոլորը որ տեսնում եք, առանց կռիվ տապելու, հավատացեք, իրանք հրաժարական կգրեն, կգնան, դուք այնտեղ անելու բան չունեք։ Սրանք արնախում են։ Իրանք վախկոտ են, ժողովուրդ, ձեզ ա թվում, որ իրանք արնախում են։ Գիտեք ինչի են վախկոտ, որովհետև իրանք դեր չեն, իսկ մենք դեր ենք։ Չէ, վախկոտ են, բայց իրանք ուզում ասեն մինչև վերջ։ We're here today at Burbank in front of the Առաջնորդարան, standing in solidarity with our brothers and sisters in the Teghut movement in Armenia. To us, it's not just an environmental movement, but also a democracy movement. What's happening in Armenia is truly power of the people, and they're trying to what their message is and what our message is, because it's one cause, one nation. It's our homeland. Even though we live so far away, we're the same people. We have the same causes, and our message is no government, whether it be foreign or domestic, can dictate what the people want and what the people need. And what Armenia needs right now is the people to rise, stop being afraid of these oligarchs, quote unquote oligarchs, the government, because the power is in the people. Right now, we're a few people there, but if we can unite everyone, I promise you Armenia will be a better place, a safer place to live, a more sustainable place to live, and that's what this movement is about. It's more than just environmentalism. You don't have to be a quote unquote tree hugger to be part of this movement, because it's more than that. I love the environment. Teghut is an ecological system that's needed for Armenia. If that's gone, you know, there's not going to be anything left. There's going to be very few forest regions in Armenia left, if any. So that's a very important issue. But more than that, it's democracy, it's power of the people. That's the message we need to be sending. And clearly, we stand in solidarity. All of us are here in the diaspora. So my message to our brothers and sisters in Armenia is we're here, we're trying to help, we're doing everything we can. Keep up the good work. Thank you. Փոխանցել են արդեն վարչապետին, որ մենք սպասում ենք իր ներկայությունը։ Ապրես, ապրես։ You guys are doing a great job, by the One way. Girl said, I gave it to her a little old day. She said, "What a great job you guys are doing." Yeah, you are. You guys are doing a great job. Alex, you're doing a great job. We're all We're going to be waiting out for here. New people, Yeah, we're waiting for the Prime Minister and now we're going to come out. We're waiting for all the bad people to come. Yeah. And now we're gonna say, "Here you go. Yep. Have this paper." Yeah, exactly. So, can you tell us what business you have here and why you're here and all that kind of stuff? I am a research student. I'm doing my doctorate in social movements in southern Russia, and I'm Armenian myself. So I'm just interested generally in the environmental movement in the former Soviet Union. But I have a sort of moral, well, I feel I have a moral obligation to be here for this because I see a lot of the exploitative practices that companies do in southern Russia when I was doing my research. So I see the same exact thing happening in Armenia. So that's why I'm here, to show that I don't agree and I'm here and I don't like it. Great. Thank you. Anush? Ինչ ասելիք ունես։ Չունեմ։ Չունես, այն ունես, հա։ Okay. Կարեն, բան ունես։ No. What are they doing? They're moving us? Yeah, moving us to somewhere else. Okay. Oh, further away. Okay, so we're prettier. Yeah, it's easier to photograph. Այս ավելի լավ, ավելի հեշտ է նկարելու, այն շատ մոտիկ է։ Շատ սիրուն։ Զինվորի նման։ Այս ավելի գեղեցիկ է, wow։ Եթե կարողանանք։ Մինչև վերջ կարող ենք։ Այս ձեր գաղափարն է կամ իր գաղափարը։ Բառերը գիտեք, մինչև վերջ։ Ով ասավ այստեղ, այս ավելի լավ է այստեղ։ Ասեց ներսից զգուշացրել են, որ մի քայլ հետ գնացեք հանգիստ։ Շատ լավ է։ Այո, լավ արեցին մեզ համար։ Daddy, is the police gonna kill the bad guy? Huh? The police gonna kill the bad guy? And so what? The police gonna do what? The police gonna kill the bad guy? No, the police won't kill the bad guy. We'll give him the Uh-huh. This is ours. Մենք մի շարք ենք։ Ոնց մենք Աստծուն խոնարհենք։ Nicole's always standing. She's not gonna have any money. No. We're gonna have. Oh, good. Երկու շարք է հիմա։ Այս ավելի լավ է։ Չեք կարող նստեք։ Եթե սառեցիք, նստեք օլիգարխների վրա։ Օլիգարխները կարող են նստեք, մեր սառեցիք։ Արդեն աղջիկի վիրավորական է։ Համաձայն Իսմայիլ մի հատ։ Օ, դուք երկուսն էլ վայր եք։ Տեսեք, օլիգարխը մի օր մի բանի պետք է գալիս։ Նորիկ ասա ճիշտ է։ Հիմա երգեցիք դուրս գաք։ Եղիա ջան, ամենածիծաղելին որ վարչապետի պես Շուտամուտան չէ։ Կներես։ Ուս ուսի տված անգեցի։ Դրանք հիմա չէ, վերջ է։ Մեռավ թուրքին քար ժպտալով, զարթիր լավ, մեռնիմ քզի, մեռավ թուրքին քար ժպտալով, զարթիր լավ, մեռնիմ քզի։ Ես ի վերջո մեր հայրենիքը չի էլի։ Այդ հաստատ տենց է։ Հայրենիքը անտեղ է, որտեղ մենք ենք։ Չէ։ Ես չեմ ընդունում, ես դրա դեմ պայքարում եմ, պարոն Չէ, Խզմալյան։ չէ, մենք Չէ, այստեղ իրանց օրենքները կան, ու իրանց օրենքներով պիտի խաղան։ Այ Հայաստանում թող գան հանեն նայ, մինչև 90 օր չկարողացան մեր մասնակից հանեն։ Որ մենք ուժեղ ենք։ Իսկ այստեղ օրենք կա, կես կասի ախպեր ջան։ Որ երգեցիք, ասի distribution fees կկա կամալի։ Վերջ, վերջ, Դրա համար սուսուկս կկանգնենք։ Անժելա ժամանցես։ Արա։ Հոգևոր հայրեր։ Այ կլինի այդ թերթերին բերեմ։ Գիտեմ, այո։ Արի երիտասարդ, արի այդ կինոն։ I love these people that are getting the paper. Yes. The people that are getting this paper, you have to see the look on their faces. Մարդն է, որ մարդը ներկայացուցիչն է։ Որ մեկը։ Մարդը He's the head of security for the church. For the church. For the church. Ah, okay. Stop signing now! Չէ, չէ, No, we can't yell. We're not gonna yell. It's peaceful. Otherwise, we got to go on the street. Որ ձեր հանեցի դուրս եք։ Առանց ձեն հանելու ինչ օգուտ։ Սպասի։ No, just wait. Էլի ձևի, բայց սպասեք նա Հիմա թող դուրս գա։ հիմա ժամը չի։ Oh wait, Angela's new to the group. Angela, you got to tell us why you're here and what's going on. Որ հավաքված ենք այստեղ մեր հայրենիքի բնությունը պահպանելու համար, որ կարգ ու կանոն լինի, իմանանք ինչ են անում, ժողովրդին պատասխանատու լինեն, պատասխանատվությամբ եւ արժանապատվությամբ ժողովրդին հաշվետու լինեն եւ ամեն ինչ կարգ ու կանոնով լինի։ Մենք հավատում ենք, որ մեր երկրի հումքը պատկանում է մեր հայ ժողովրդին հավասարապես, արդարապես եւ արդարություն ենք մենք պահանջում, պահանջում ենք արդար եւ պատասխանատու հանք արդյունաբերություն։ Բոլոր աշխարհի բոլոր երկրներում էլ կա հանք արդյունաբերություն, սակայն անարխիայի ձևով չէ կատարվում հանք արդյունաբերությունը, կատարվում է կարգ ու կանոնով, օրենքով, պատասխանատվությամբ եւ թափանցիկ եւ բաց ժողովրդին հրավիրելով, բացատրելով ծրագրերը, ինչ ենք անում, ուր ենք գնում եւ ամեն մի ծառ, ամեն մի փոքրիկ տարածք, որ պիտի հանք արդյունաբերությանը տրվի, նրա փոխարեն, նրա դիմաց պետք է տասնապատիկը մենք պատրաստենք եւ ցանենք եւ մենք մեզ պահպանենք մեր հաջորդ սերունդներին։ Այն ինչ որ մենք հիմա անում ենք, մեր երեխաների եւ հաջորդ սերունդի համար ենք անում։ Անջելա ջան, բարև։ Հազար բարի։ Thank you, ուրախ եմ։ Դեմքը ցույց չես որ սենց եղավ, սենց արեց։ Դու էստեղ ես։ Oh my god, խի ես եկել եմ դեպի քեզ։ Հիմա այս գիշեր Էֆրենին բողոքելու է խիստ վիզա տվել։ Էն էլ մալտի վիզա։ Էն էլ մալտի վիզա։ Չգիտի շառ են սարքել իրանց գլխի։ Մենք դուրս եկան, ես ովքեր է որ դուրս եկան։ Այս դեմքերը սպառնում են մեր բանակին եւ մեր Հայաստանի ազատ անկախ երկրին։ Դուք չպետք է միանաք։ Լավ է, կարևոր է գրեք, Պետք է դուք ձեր այս համազգեստով կանգնեք մեր կողքը եւ բռնեք սա։ I saw their whole group walking. Where are they walking? How about this? Oh! Where were they going? Erica, Nico, go to the back door. Give people that are going inside papers too. Go. Attack. It was that guy, wasn't it? It was a really bad guy, huh? What did he say? Did he do that? I have pictures. Oh my god. They're nervous because we're here. And they went out to smoke a cigarette to get away from us. And you guys attacked. And we're here. Այս շատ սուրբ է, խաչ սարքեր եք։ Ինչ նախաճ։ Խաչ է, այսպես, այսպես։ Ուրեմն սրանց մահը եկել է։ Եթե խաչ է։ Oh, խաչ սարքենք։ Oh, you want to do a swastika now? Հավերժություն կմնաս։ Han. You want... Dikran, you want to do a swastika? Գրախաչ։ Մենք Վանաձորում սենց պլակատ էինք սարքել մեծ, հանրային լսումներ կա, դրել էինք Հանգիստ երգեք, հանգիստ քայլեք։ Հանգիստ երգեք, Կարող են քայլել։ Հա։ Թույլ են տալիս։ Ստեղ, ստեղ։ Ստեղ Ում այն մարդկանց մոտիկ գնալ չի կարելի, իրանք կգան, կգան, իրանք Իսկ չեն պատի գա։ տակով են դռնից Չէ, այս չէ, ստեղ։ Ստեղ կարանք երգենք։ Հա, բարի, երգի, բարի, ինչ ուզում ես արա։ Արա ջան, երգում ենք։ Կապավ։ Մեծ արտերություն տվին։ Երգում ենք կբանը։ Մեր հայրենիքը սկսենք։ Կարա լինի։ Давай, մեր հայրենիքից։ Ոտքի։ Դե նստած չենք երգում մեր Stand հայրենիքը։ up, all of you, please. Մեր հայրենիք։ Որ ապրել ես դարեդար, Յուր որդիքդ ականջում են, ազատ անկախ Հայաստան, յուր որդիքդ ականջում են, ազատ անկախ Հայաստան։ Ահա եղբայր, քեզ մի դրոշ, որ իմ ձեռքով գործեցի, գիշերները ես քուն չեղա, արտասունքով լվացի, գիշերները ես քուն չեղա, արտասունքով լվացի։ Նայիր նրա երեք գույնով, նվիրական մեծ նշան, Թող ողբովի թշնամու դեմ, թող միշտ պանծա Հայաստան, թող ողբովի թշնամու դեմ, թող միշտ պանծա Հայաստան։ Ամենայն տեղ մահը մի է, մարդ մեկ անգամ պիտ մեռնի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի։ Ժողովուրդ, մի հատ երգ երգենք, որը կրկներգ ունի, հեշտ կլինի, էլի։ Այսինքն, օրինակ, մենք Տաճդոհմի զավակներն ենք, չենք վախի, բոլորդ կգոռաք, չենք վախի։ Տենց, լավ է։ Բայց բարձր կգոռաք, որ իրանք վախենան, որ հասկանան, որ մենք չենք վախի։ Լուրջ, լուրջ, բայց մի համաչեք երգելուց։ Մենք Տաճդոհմի զավակներն ենք, չենք վախի, չենք վախի, մանր մունր օլիգարխից չենք վախչի, չենք վախչի։ Մենք դեռ փոքրուց միշտ սիրել ենք քաջություն, քաջություն, ինչ էլ որ լինի, չենք հանդուրժի բարդություն, բարդություն։ Մենք դեռ փոքրուց միշտ սիրել ենք քաջություն, քաջություն, ինչ էլ որ լինի, չենք հանդուրժի բարդություն, բարդություն։ Միասին ուրեմն հարաճ զարկենք թմբուկը հաղթական, հաղթական, տանք թշնամունը մենք ծեծ ու ջարդ պատվական, պատվական, թող իմանան մենք չենք դառնա խաղալիք, այնպես կծեծենք, որ հիշե հոր հարսանիք, հարսանիք, թող իմանան մենք չենք դառնա խաղալիք, խաղալիք, այնպես կծեծենք, որ հիշե հոր հարսանիք, հարսանիք։ Ցած եք երգում, լավ չեք երգում, բայց ոչինչ, լավ է։ Պիտի կանգնեն, չէ՞, բայց։ Չէ, օրենքով պիտի կանգնեն։ Պիտի կանգնեն, ճիշտ ասում։ Օրենքով պիտի կանգնեն։ Դուրս գանք, որ երգեցիք, պիտի կանգնեն։ Որ երգ ա, հա, դա good strategy։ Հա, молодец, Տիգրան։ Դուրս եկան, օրհնենք եկել։ We have Teghut t-shirts. All proceeds go to Armenia. $15 a shirt. Thank you. Ապրես, Լևոն։ Ես կարամ շատ երգեմ, բայց դուք չեք։ Ես երգի չեմ։ What? I'm brave enough to go to the bad guy. Good boy. Wow. Ուրեմն երեխեքը ասում ծնողների մոտ պետք է մնան։ Երեխեք ծնողների մոտ։ Ինչու՞։ Խի։ Ինքը փոքր կնկահայր է աս եկեղեցի են։ Մենք օրենք ենք ուզում։ Եթե օրենք լինի, այս ազգը ամենակարգապահ։ Բայց մեր երեխան միշտ ազատ ման գերե եկեղեցին տարածքը։ Դե ինքը չի հասկանում, որ Ինքը լավ հասկանում է։ Չէ, ինքը հասկանում է, բայց Ով ինքը։ Ինքը եկեղեցին անդամ չէ կամ դեռ չէ, մենք վճարեցինք այդ եկեղեցին համար։ Մեր տարածքն է, մեր սեփականությունն է։ Ալեքս, ազատ կարող ես ման գաս։ You can go walk around։ Չէ, չէ, չի լինի։ Ասում չի թողե, ինչու՞։ Okay, չի լինի։ Այն կողմ չեն կարա մոտենան մեքենաներին։ Գնար, այս կողմը, Ալեքս։ Այո, չէ, բայց երեխեն թող չգնա, մեքենայա բանը։ Մեքենա չկա այստեղ։ Մենք այն կողմը, այն կողմը, այն կողմը առիթ կա, մեքենաներ են գնում գալիս։ Ոչինչ, այս կողմը մեր աչքին առաջ։ Չի պիտի ձեռքս կապած լինե։ Wait, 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 what? It's so disgusting. Who's disgusting? That guys. Why? Because you look at that one, top of that one that has. Look at the, Which one? Which is the baddest guy? Point to him. This one looks so disgusting. That guy's really bad? He looks so disgusting. Yeah, he's really bad. Careful. He's really bad. Well, the, What about this one? That's a really bad guy too. They're all bad. Those are like the worst guys. Are they real? Are they real? Are they so disgusting? Են թուրքերը եղբոր դառնում են խմում, ու անտարբեր սառնարյունով հանգստություն ես փնտրում, ու անտարբեր սառնարյունով։ So can you tell us a few words about what this protest is about, sir? Yeah. Looks You have like this. You have a sign in your hand, so Yeah, they you handed me. What they handed? You're holding a sign, sir. Can you It says please tell oligarchs. us? So what is this protest about, sir? The protest is, I understand, about the environment, but larger than the environment. It's about all civil rights issues in Armenia. That's my understanding. The Prime Minister is inside giving his speech, and this is the courtyard of our church. So you've walked out on the Prime Minister, basically? You couldn't take his speech any longer? I Is that why you're wouldn't agree with outside? that. No, we just walked out, but I Oh, you didn't. just walked out, huh? Yeah, we just walked. Oh, okay. We'll just leave it at that. Well, I'm the, you know who I am. Of course I do. Okay. So Garo and I, the Armenian Bar Association, we want to make sure, A, we wanted to make sure that the free speech rights of those outside are not being violated. That's why we came out to check to see what's going on. And, you know, the speech we've heard before, so we're done. We appreciate that. Thanks for your help and concern and everything and being with us. Thank you. Արարատ առաջ, այս զինվորներ քաջ, վրեժ մեր սրտում, հեյկա գիտես, գնանք առաջ։ Արարատ առաջ, այս զինվորներ քաջ, վրեժ մեր սրտում, գնանք անտահաջ։ Արդյոք ովքեր են, հեյ, ինչ կդրիչներ են, Մասիսը վգա, հայոց քաջերն են։ Արդյոք ովքեր են, հեյ, ինչ կորիւններ են, Մասիսը վգա, հայոց քաջերն են։ Դե կռվեք տղեկ, դե կռվեք քաջ-քաջ, զարկենք թշնամուն, գնանք մենք առաջ։ Դե կռվեք տղեկ, դե կռվեք քաջ-քաջ, զարկենք թշնամուն, գնանք մենք առաջ։ Արդյոք ովքեր են, հեյ, ինչ կդրիչներ են, Մասիսը վգա, հայոց քաջերն են։ Արդյոք ովքեր են, հեյ, ինչ կդրիչներ են, Մասիսը վգա, հայոց քաջերն են։ Okay, here's your official shirt. It's on me. Okay. No, no, I'm No, gonna no, give no, them. no, I'm no. gonna Here you give go. them. It's on me. No, no, I'll pay for it. No, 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 pay for it. Օտար երկրներ մանգալով, խեղճ մշեցին մեր ավլալով, օտար երկրներ մանգալով, մեր ավտուրքի հարգը տալով, զարթնիր լավ, մեռնիմ քզի, մեր ավտուրքի հարգը տալով, զարթնիր լավ, մեռնիմ քզի, ինչ անիծեմ շուն օլիգարխին, որը սպանեց Ջոջաբոյին, ինչ անիծեմ շուն օլիգարխին, որը սպանեց Ջոջաբոյին, մեր հույս թողեց օրորոցին, զարթնիր լավ, մեռնիմ քզի, մեր հույս թողեց օրորոցին, զարթնիր լավ, մեռնիմ քզի։ Համերգի տոմս եմ ծախելու հիմա ներսիններին։ Մենք փողով չենք երգում։ Մենք երգում ենք իրանց, Արի միացի էստեղից երգի, արի։ իրանց հացը հարանում։ They told me if they wanna singing loud, Մենք they մենք wanna պրոբլեմ չենք կարող անել, մենք պրոբլեմ ծնում ենք։ Իրանց գլխին։ If they sing that loud or they don't sing. Yeah, they told me. They told me. Sure, no, I just want to know what they said, so because I think they should be allowed to have their First Amendment right. So We should be louder? I'm No, sorry, you we're should not be louder? Allowed to have your First Oh, yeah, Amendment yeah. Well, they right. already told us that Freedom we of could expression. sing. The only thing Somebody is that came it's out. But you're on their private property. That's what So Yeah. you have to maintain some. Yeah. That's why. Well, If you actually, were somebody outside, came What out if we and said don't we're- sing? What if we don't sing? You're okay. fine. I Just think don't it'll be sing fine. because we got to compromise. You're on their property. I can't sing very well anyway, so this is actually good. Ցած ձայնով։ Okay. Okay. That's much better. Thank you. Can we sing Shadagans loud? I want you guys to stay. No. Should we sing Shadagans loud? Will they object? Hey, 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 listen. No, no, no. You guys can't. You can sing Shadagans really loud. They can't say anything. Let Sirpazan say you can't. Let's sing Hayr Mer. Yes. Yeah, yeah, yeah. No, no. Հայր մեր։ Հայր մեր երգենք։ Արի իմ սուրբ։ Հայր մեր մը երգենք։ Չէ, եկել։ Եվ շատ բարձր ձայնով չեն կրնա ասել։ Ես որ երգից ես Սուրբ Եղեցի անուն քո եկեցեք արքայում Yeah. Եղեցի կամքով, որպես երկինից և երկրից։ Աստված մեր անապազոր, դու այսօր, թող մեզ զպարտիր մեզ, որպես և մենք թողունք մերոց պարտապանած, և մի տանիր մեզ ի փորձութիւն, Ամեն։ Կարող եք միանալ, ձեր համար աղոթեցինք, որ հոգևոր հայրերը միանան հեղափոխականներին։ Հիմա, բայց գիտես ինչ է պրոբլեմը հիմա, Սրբազանը պիտի բողոքե, որ բարձր չի երգեցին։ Չեմ լսում, հոտի մոտ եկեք, հովիվ։ Հովիվը առանձին չի լա։ Մեկ էլ ներսի գայլերից դուրս հանեք։ Դուք հո Բենթլի չեք քշում, ձեզ ինչ է կանգնեցնում։ Օրհնեք, միասին մի տեղ է։ Օրհնեք։ Դուք, չէ՞։ Ես չեմ կարող օրհնել, որովհետև ես սարկավակ եմ։ Սարկավակ եք։ Հոգևոր, ես ձեր հետ աղոթակից եմ, տեսակ, ձեր հետ միասին խաչարել։ Լսեք, շնորհակալություն, շնորհակալություն։ Հենց որ մի առանձնացրեք ինձ ձեզ։ Չենք առանձնացնում, վախեցանք, որ դուք եք առանձնանում, եթե դուք չեք առանձնանում, մենք միասին ենք։ Դուք էլ մեր կողքը որ կանգնեք, էլի դրա մեջ լուրջ պատգամ կա, որը շատ հազվադեպ են։ Կկանգնեի, բայց պաշտոնի վրա եմ։ Հենց պաշտոնը ձեզնից պահանջում է։ Վրացիները ցույցերից առաջ տերտերեն են թողնում։ Մենք Ղևոնդ Ալիշյանը առաջի հոգևորն էր, որ սուր վերցրեց։ Նկատե ոտի t-shirt։ Այո։ Ինձ թվում է ձեր պաշտոնը ձեզ ավել քան պետք է թույլատրի, որ դուք մեր կողքը կանգնեք։ Չէ, դուք հեռու եք, նոր մոտիկացաք։ Ես ուղղակի այն կողմից եկա, տեսա հայրն է։ Բա ինչ պետք է երգեք։ Հո, Պատրոնդաշը չենք երգել, Սերժիկն է Պատրոնդաշը երգում։ Ես հետ աղոթակից եղա և անկեղծ ասում, սրտանց աղոթակից եղա։ Ոչ թե ուղղակի։ Վստահ ենք սարկավակ։ Էլի սրտանց, իսկ սրտանց աղոթքը ո՞րն ա լինում, հայրենիքը վաճառելը և ծախելը։ Չէ, դա աղոթք չի։ Դա աղոթք չի։ Եթե սրտանց եք, միացեք ժողովրդի հետ։ Հայրենիքը ծախելը աղոթքի հետ կապ չունի։ Աղոթքը ժողովրդից է գալիս, աղոթքը այնտեղից չի գալիս։ Չէ, դուք թեման շեղում եք և ընդհանրապես թեմայի մեջ չեք։ Եթե աղոթք, աղոթք, եթե հայրենիքի պաշտպանություն, պաշտպանություն։ Պաշտպանություն առանց աղոթքի չի լինի, աղոթք առանց պաշտպանության 15 թիվ ա բերում։ Բանակում կա հոգևորականներ, ես էլ որպես հասարակ զինվոր եմ գնացել ծառայել։ Բրավո, դե հիմա էլ միացեք մեզ։ Որպես հասարակ Ձեր ընկերներին էլ բերեք, ձեր հոգևոր հայրենին էլ բերեք։ Մտեք այդ գայլերին դուրս հանեք։ Աստծո տանը իրանք տեղ չունեն։ Աստծո տանը տեղ չունեն այս գայլերը։ Տենց բան չկա։ Մեր ժողովուրդը մեր երկրի Իրանք չեն ճաշում, իրանք Հայաստանն են ուտում ու մեր արյուն են խմում։ Ես քաղաքականության Սա քաղաքականություն չի, սա իրականություն չի։ Եթե Հայաստանում 20 տարվա մեջ 2 միլիոն մարդ է մնացել, սա արդեն քաղաքականություն չի, սա ազգային աղետ է, սա ցեղասպանություն է։ Իշխանության կողքին կանգնած է, դրա համար քաղաքական իրողություն։ Այնուամենայնիվ շնորհակալ ենք, որ մոտիկացաք։ Իսկապես Մենք վտանգավոր մարդիկ ենք, էլի մեզ չեն մոտիկանում։ Դե հոգևոր է, չէ, դուխով պիտի լինի։ Այսքան էլ մոտեցել եք, էս իսկապես գնահատելի է, որտեղ ոչ մեկը ձեզանից չմոտեցավ։ Այսինքն ճիշտ կասես, թուրքեր էին կանգնացնել։ Չէ, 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 բայց Ճիշտն ասած, ճիշտն ասած, Սրբազանը, ինչպես ես լալես, Սրբազանը բան, բողոքեց, որ բարձր երգել, այդ պատճառով հայր մեր երգեցինք, բարձր փորձեցինք, որ հետո եթե պիտի բողոքե, թող բողոքե մեր երգը։ Իրենց ներսն են, խորտեղը, մենք այդպես երգում ենք, հաճախ Ես հասկացա, իրենք սպասում են, որ մութը ընկնի ժողովուրդ։ Խավարասերները լույսի տակ չեն անցնում, իրենք մութ են սպասում։ Cockroaches, they are running only in the darkness. Հա, ինքը նոր, Հա, ճիրակները պատրաստեք, որ հեռանամ քեզ մե հետո, Մոմերով սա որ ինչ հանդիպենք։ պիտի ասեմ, որ Մոմեր ունենք ժողովուրդ։ Դուն մտար հեշտ ձևով։ Մտեր ես ներս։ Եթե մարդ մտնա, ես մտնեմ, հենց սաղի դիմաց ասեմ վարչապետ, ՀՀ քաղաքացիների եւ Լոս Անջելեսի համայնքի ներկայացուցիչ դրսում ձեզ սպասում։ Մի հատ դուրս եկեք, ձեր հետ խոսալու բան ունեն։ Մենք Վերջ։ Ես երկուսս գնանք, ինչ կա, ինչ գնանք փորձենք մտնել, տեսնանք ինչ ասեն։ No, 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 չցկեցի։ Ինչու՞։ Ես գացի։ Յա։ Ըսի որ ուզեմ մտնալ, ըսավ ով կլաք, ըսի ես դուրսը ցույց ընողներեն եմ։ Սա Չէ, ես ցուցնողներ չեմ, ես Արամ Մանուկյանն եմ, քաղաքացի եմ։ Բիզնես քարտս տվի։ Սա մեկ վարյան հերթամարտեմ, եկավ, ասավ չէ կրնա մտնել։ Բայց ով որոշում է, ով պիտի մտնի, ով չպիտի մտնի։ Իրանք։ Իմիջիայլոց Google-ը գնալու, Google-ը այդ իրա տղան եկավ, այդ որ իրա թուրը պիտի լինի դեր, իրանց t-shirt տվեցինք, ասես փակնեմ։ Որպես ինչա գալի քաղաքը 50 հասկանում։ Որպես հաստագլուխ։ Չէ, բայց գալիս է որ ինչ Հայաստանում գիտնականի աշխատավարձ 100 դոլար է, հա, Յանում։ Վերցրել է հարկատուների փողերն արել է տուրիզմ։ Այո, Յանում, Յանում, Յանում։ Ամոթ է։ Բա ի՞նչ է որ ամոթ է։ Մենք խոսել ենք արդեն, վիդեոյի վրա խոսել ես կամ չէ։ Չէ, չէ։ Կարող ես բացատրես ինչ է կատարվում այստեղ եւ ինչ պատճառով եկար այսօր։ Ես եկած եմ, որովհետև դեմ ենք ընդհանրապես մեր կառավարության քաղաքականությանը, որը վարվում է, ու ասես բողոքում ենք Թեղուտը հանք դարձնելու դեմ, նաև մարդու իրավունքների ոտնահարման դեմ Հայաստանում։ Այսինքն երիտասարդ գիտնական եմ, եթե կարող եմ գիտնական եմ, չգիտեմ, բայց ես լսել եմ, որ ինքը Caltech պետք է գար, ու ինձ շատ հետաքրքիր է, թե ինքը ինչ գործ ունի Caltech-ում, ես ինքս Caltech-ում եմ աշխատում, ես Հայաստանում էլ եմ աշխատել որպես գիտնական ու ասենք անտանելի պայմաններ են Հայաստանում ստեղծել գիտնականների համար, ամենացածր ոնց որ վարձատրվող խավն է Հայաստանում գիտնականները, ամսական մոտ 100 դոլար ու ավելի քիչ միջին աշխատավարձով մարդիկ ինչ որ բան են փորձում ստեղծել ու մենք բազմիցս դիմել ենք Տիգրան Սարգսյանին, որպես պահանջում ենք գիտության ֆինանսավորման ավելացում քաղաքացիական նախաձեռնության անդամ, ու Տիգրան Սարգսյանից լսել ենք նրանք քար լուծում, ոչ մի բան, ոչ մի օգնություն, բյուջեի մեջ ընդհանրապես փոփոխություն չի եղել այս տարի, ոնց որ 0.25%-ն են տալիս հնայի գիտությանը, նենց էլ տալիս են հիմա, մինչդեռ զարգացած երկրներում գոնե մեկ, ասենք Ռուսաստանում զարգացած չի, զարգացող է, բայց գոնե 1% տալիս են, ասենք Ամերիկայում կարծեմ 1.39% են տալիս հնայի։ Ու ինքը ասենք այտենց որպես ինչ է հիմա գալիս Caltech ձևականություն անելու։ Caltech-ը հիմա ճանաչվել է Հայաստանի, աշխարհի ամենալավ տեխնոլոգիական ինստիտուտը, ու ինքը ասենք նույնիսկ այն ամենամինիմալ պահանջները չի բավարարում Հայաստանում, ընդհանրապես գիտնականների ձայնը լսելի չի, ինքը խոսում է դատարկ բառեր ասում, գիտելիքահենք տնտեսություն, ինչ գիտելիքահենք, եթե գիտնական չկա արդեն։ Sure, there's one actually that's Oh, here's a new face. Կարելի է տանել, չէ՞։ Մեզ հետ։ Ինչպես ես։ Կրնաս բացատրել այսօր ինչ է կատարվում այստեղ։ Բնականաբար ուրեմն ցույց է կատարվում, չէ՞։ Եվ ինչ պատճառով ցույց է, շատ ցույցեր կլինեն աշխարհի մեջ այսօր ամեն օր, բայց այս ցույց ինչ պատճառով կա։ Բա արդեն ուրեմն ամեն ինչ այստեղ բավական պարզ գրված է, չէ՞։ Հայաստանը հանք չէ։ Արդեն ուրեմն այստեղ նույնպես տեսնում ենք առաջ ինչպես է հիմա, ինչպես է մի քանի տասնամյակ առաջ եւ մի քանի տասնամյակ հետո, եթե այսպես շարունակվի, ուրեմն այսպես է լինելու արդյունքը։ Եվ ինչ կպահանջեն կառավարությունին այսօր։ Առաջին հերթին ուրեմն լուրջ ուշադրություն, որ ծանոթանա բուն դրության հետ եւ անշուշտ դրանից հետո, որ անմիջապես փոխի այս ամբողջ ուրեմն քաղաքականությունը, որ կատարվում է, որ քայքայիչ է ամբողջ հանրապետության համար։ Արայիկ ջան։ Այո։ Կարող ենք ռեկորդ չանենք։ Հա, օքեյ։ Մի հատ ես ասում եմ, որ վարչապետին ասի, որ մենք Եղավ։ Չէ, չէ, մի սկսիր։ Oh, they're bringing Christmas presents. For me? For me! I don't know. Fun? Was it Anna? Խնդրում եմ, բոլոր շարժումները վերջացրեք, առաջի գծից եկեք գծի վրա կանգնեք։ Երեխաներին մի կողմ պահեք, որովհետև երեխաներին պահանջել են հետ։ Okay, you guys stand on one side. Stand near the Christmas tree. Alex, Erika. You too. Stand near the Christmas. I am, I am, I am. I have to videotape. You guys stay near the Christmas tree. Հասկանում եմ, ուրեմն պետք է այստեղ գա։ Իրենց հետ կապված չի։ Աղջիկեք, դուք որ կաչոք չեք։ Մենակ ես կողմ չգա, խնդրում եմ, ես չկանգնեմ այդտեղ, էլի։ Երեխեք ջան, չմոտենաք։ Stay there. Ինձ երկու հատ մեջ ինձ վարտել եք։ Գնա քեզ կթի։ That's the only lyrics. By the way, they're staying at the Ritz-Carlton, Pasadena. We were invited for breakfast tomorrow morning. You are? Yeah, but then he said, "I'm kidding. We should go there anyway." Yeah, we should go there anyway. The Ritz in the morning, I guess. Պետք է գիտես ինչ է։ Որ կատակ որ կատակով ասա որ գնանք նախաճաշ, գնանք այնտեղ նախաճաշելու։ Ritz-Carlton Pasadena. Good idea, by the way, yeah. Should we go have նախաճաշ? Նկարում են։ Նկար է։ Don't tell me they're going to have him back right up to the door and he's going to jump in the car. Look, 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 night, night, night. You have to be kidding. Is he going to get in the car right like next to the door? He's going to come out that door apparently. Yeah, պետք է։ Ես առաջարկում եմ օրհներգը երգել, որովհետև նա, եթե նա օրհներգ We say ամոթ։ Եթե փախչի նոր։ Հա, կամ էլ ճիշտ է ասում Լևոնը, եթե փախնում է, բոլորս միասին բարձր մեր հայրենիքն ենք երգում։ Ինքը պիտի կանգնի։ Մեր դեպքում, այո։ Սկզբից, եթե մենք երգենք, ինքը պետք է Արի տես բաներ չանենք, հիմա ինչքան արիք, արիք, ես բան չունեմ։ Չէ, մեր հիմնը չենք կարա երգել։ Դե միանշանակ, չէ, դու մու պետք Հա, հասկացա։ Ընդհանրապես ճիշտ է, համաձայն, ամբողջովին համաձայն։ Դրա համար մենք մեր հիմնը կերգենք։ Նայ, նայ, ոստիկանությունը շատացել է, այս քաղաքին ոստիկանությունն ալ շատացել է։ Նայ, այդ թեղին զենքը ունե, որ իր հանկարծ փախնես։ Ամբողջ մոլորակի վրա։ Նայ, տոնածառի լույսերը վառում եմ ձեր համար։ Ապրես, ջան։ Եկեք տոնածառ երգի տակ արագ մի հատ բառ մտածեք Թեղուտի։ Օ։ Раз, два, три, елочка. Okay, վերջացան։ They're coming out. Really? Yeah. Yes. Santa Claus is coming tonight. Jingle bell, jingle bell, jingle all the way. Տոնածառ ջան, տոնածառը կան, ինչ որ տեղի ջան։ Hey! Dashing through the snow on a one-horse open sleigh. I say regardless if he comes out and he's coming towards us, we start singing Մեր հայրենիքը միանգամից։ Միանգամից ավտո են նստելու։ Եկավ։ Եկավ, եկավ։ Ազատ անկախ, որ ապրել ես տարեկան, յուր որդիքը ականջում են, ազատ անկախ Հայաստան, յուր որդիքը ականջում են, ազատ անկախ Հայաստան։ Ամենայն տեղ մահը մի է, մարդ մեկ անգամ պիտ մեռնի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի։ Ծափարություններ, հիմնից հետո ծափարում են։ Հիմնը որ հնչում է, պետք է ծափարես հիմնի համար։ Դա ամերիկյան ավանդույթ է, նաև հայկական։ Շնորհակալ ենք, որ մոտիկացաք, պարոն վարչապետ։ Սիրով, սիրով։ Ստեղ համայնքն է նաև հայկական, որին ստում է պետք է դուք որպես Հայաստանի Հանրապետության կառավարություն նաև ոչ միայն ձեր ընտրած խավի հետ խոսաք, այլ նաև խոսաք իսկական համայնքի ներկայացուցիչների հետ։ Այն մարդկանց հետ, որոնց սիրտը ցավում է առայժմ հիմա, ինչ որ Հայաստանի բնության հետ կատարվում է, ձեր Եկեղեցու մուտքը երբևիցե փակ չի եղել որևէ քաղաքացու համար։ Փակ Դրա համար Մեզ չի թողեցին մտնենք։ Գիտեք ինչի համար, որով մենք հագել ենք կանաչ թիշերտներ, որի վրա Թեղուտ կա։ Պարոն վարչապետ, Կարելի է նվիրել ձեզ չգիտեին ձեր գալու մասին։ T-shirt, give me please. Անկեղծ ասած, ես տեղյակ չեմ։ Somebody give him a t-shirt. Հյուպատոսարանը ոչ մեկի չի տալիս։ Դե դուք այսօր ինտերնետի դարում, երբ որ ներողություն, բայց ինտերնետի մեջ էլ Եկեք ես մեր ակցիայի մասին ձեզ ասեմ։ Մեր կայքէջում դրված է թե մեր բողոքի ակցիայի մասին ես կուզեի մի քանի բառ ներկայացնել, որովհետև մի րոպե մեր ակցիայի մասին։ Մի հոգի թող խոսա, ժողովուրդ։ Թույլ տվեք, ես մեր ակցիայի մասին ասեմ ձեզ, ես բժիշկ Արթուր Պողոսյանն եմ եւ խորը անհանգստություն ունենք Հայաստանի կառավարության անտարբերության եւ մասնակցությանը այն հանքերի արդյունաբերությանը, որոնք թույներ են լցնում մեր հողի, մեր ջրի, մեր ծառերի մեջ, կտրում ոչնչացնում են մեր միջավայրը, մեր ֆաունան, ֆլորան, որը յուրահատուկ միջավայր է ամբողջ աշխարհում, եւ ամենաանպատասխանատու ձևով անարգում են հենց հանրապետության օրենքները եւ նաեւ միջազգային օրենքները։ Եվ մենք իսկապես պահանջում ենք, որ ժամանակն է, որ թույլ չտանք, որ հողերը, ջրերը, մեր օդը այդ ձևով ապականվեն, որ այնտեղ այլևս մարդիկ ապրելու հնարավորություն չունենան։ Եվ շատ խնդրում ենք ձեզ, շատ շնորհակալություն, որ եկել լսում եք մեզ, որ այսա փոխանցեք, որ մեր ուժը մեծանալու է, մենք թույլ չենք տալու, որ ճիշտ է հեռվում ենք ապրում, բայց ամեն օր մտածում ենք մեր երկրի մասին, ամեն մարդու շունչը զգում ենք, ամեն մարդու հոգսը փորձում ենք զգալ եւ չենք թույլ տա, որ մեր երկիրը բաժանվի մասերի, 300 հանք, 400-ից ավել հանք փոքրիկ Հայաստանում այսօր շահագործվում են, 300 նոր լիցենզիա տրվել են Ղարաբաղի հողերը թունավորելու համար, դրա համար պայքարեցինք, դրա համար ազատագրեցինք երկիրը, որ մի քանի հոգի դառնան միլիոնատերեր աշխարհի տարբեր երկրներում գնեն սեփականություններ, վայելեն իրենց անհաղորդ պիղծ, չգիտեմ ինչ բառեր ասել, իրենց ագահությունը եւ ժողովուրդը թունավորվի, արդեն աղքատ, աղքատ, հոգնած ժողովուրդը տառապի։ Մնաց ես կվերջացնեմ։ Իրոք սա աննախադեպ բան է, ասում եմ, եւ սա առաջինը չի լինելու։ Ամբողջ Սփյուռքն է կանգնելու դեռ այն հայրենիքից, որոնք դուք փորձում եք այսօր ամբողջ պետական համակարգով հայաթափեք։ Չի, վերադառնալու են տուն այս մարդիկ, ապրելու են իրանց հայրենիքում արժանավայել ու հպարտ, եւ ոչ մի հանք չի շահագործելու հանձինս Թեղուտի, Ջերմուկի, Քաջարանի։ Մենք տերն ենք մեր երկրի, պարոն վարչապետ։ Եթե դուք որպես իշխանություն դեռ չկանգնեք ու չկանգնացնեք այս աղետալի ծրագրերը, որոնք ոչ մի էմոցիայի հետ կապ չունեն, գնացեք այցելեք Քաջարան, գնացեք այցելեք Թեղուտ եւ նայեք ինչ են անում մեր Հայաստանի հետ։ Այս մարդիկ դեր են եւ երբեք չմտածեք, որ Սփյուռքը անտարբեր է լինելու։ Սփյուռքը զարթնում է, 8 միլիոն Սփյուռք ունենք ու մենք դերն ենք կանգնելու մեր հայրենիքը։ Այո։ Ապրես։ Շնորհակալ եմ։ Քանի որ մեր ժամանակը շատ սուղ է, մենք օդանավակայան ենք ուշանում։ Կարելի է ես էլ երկու խոսք ասեմ։ Լսում ենք։ Եթե իհարկե ինչ որ կարևոր միտք կա, որ չհնչեց, մենք բնականաբար շատ ուշադիր հետևում ենք ձեր շարժմանը։ Տեղյակ ենք ձեր մտահոգությունների մասին, ավելին բազմաթիվ հանդիպումներ ենք ունենում ձեր շարժման ներկայացուցիչների հետ։ Իմ հետ ոչ մի հանդիպում չեք ունեցել։ Ես ներկայացուցիչներից մեկն եմ, կներեք։ Չենք ունեցել, բայց տասնյակ այլ ձեր ներկայացուցիչների հետ հանդիպում ունեցել ենք։ Ընդ որում այդ հանդիպումները նաև ներկայացրել ենք հրապարակային ձևով։ Ուրախ եմ, որ այս շարժումը Հայաստանում ուժ է հավաքում, թափ է հավաքում և Սփյուռքում։ Առավել ևս Սփյուռքում։ Ինչ շատ ուրախացրեց այն։ Բայց կարելի է ես Ինձ դա շատ ուրախացնում է, որովհետև հասարակական նախաձեռնությունները և հասարակական կազմակերպությունների ուժգնացումը բխում է մեր ժողովրդի շահերից, որովհետև քաղաքացիական հասարակություն հնարավոր չի կառուցել, եթե չկա ակտիվություն, եթե չկա այս կամ այն բնագավառում այդ բնագավառի շահերը պաշտպանող կազմակերպություններ, մարդիկ, որոնք նվիրված են այդ գաղափարին և իրենց գաղափարը առաջ են տանում։ Եվ մեր կառավարության պարտականությունն է ստեղծել այդպիսի հնարավորություններ ձեզ համար, որպեսզի դուք կարողանաք ազատորեն հնչեցնել ձեզ մտահոգող հարցերը։ Սա առաջինն է, երկրորդը։ Երկրորդը։ Ոչ թե խոսքով։ Համաձայն եմ։ Երկրորդը, ես շատ ուրախ եմ, որ ձեր շարժումը նաև տալիս է դրական արդյունքներ, որովհետև այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ստանալով ահազանգեր, իմանալով այն տրամադրությունների մասին, որոնք կան հանրության մեջ, տեսնելով, որ օրեցօր բարձրանում է կանաչների հեղինակությունը Հայաստանի Հանրապետության, տեսնում ենք, որ նաև պետական կառույցներ հաշվի են առնում այդ կարծիքը եւ դուք ունեք նաև նվաճումներ այդ առումով, որոշումներ, որոնք կառավարությունը հաշվի առնելով ձեր կարծիքը չեղյալ է համարել, որոշումներ, որ կառավարությունը վերացրել է, Խոսրովի արգելոցի հետ կապված ակտիվությունը, որի շնորհիվ դուք բացահայտում եք պրոբլեմներ եւ կառավարությունը նույնպես աջակցում էր ձեր այդ շարժմանը։ Ես համոզված եմ, որ այս երկխոսությունը օգտակար է մեր ժողովրդի համար, մեր պետության համար։ Իհարկե կան բազմաթիվ պահանջներ, որոնք ձեր կողմից ներկայացվում են, որոնց լուծումները պրոբլեմատիկ են մեզ համար։ Բայց մենք պատրաստ ենք նստել եւ ձեզ հետ քննարկել այդ հարցերը, փորձել գտնել այնպիսի լուծումներ, որոնք նաեւ կբավարարեն ձեզ։ Ուզում եմ նաեւ իմ ուրախությունը հայտնել այն թեզի շուրջ, որ հնչեց այստեղ, որ ձեզանից շատերը մտադիր են վերադառնալ Հայաստան, եւ մենք շատ ուրախ ենք դրա համար։ Հրավիրեցեք։ Ես մեծ սիրով հրավիրում եմ ձեզ Հայաստան եւ պատրաստ եմ ձեզ հետ Պետք է ժողովրդական միասին ժողովրդավարություն լինի Հայաստանում։ Հանդիպել Հայաստանում։ Ժողովրդավարությունը կկարողանանք միասին ստեղծել, երբ որ ես ձեզ կընդունեմ կառավարությունում եւ կքննարկենք Հիշում եք, որ ասում էիք ամեն ինչ կանեք, մտահոգող հարցերի ամեն ինչ կանեք, Ուզում եմ եւս մեկ անգամ հարգելի գործընկերներ, շնորհակալություն հայտնել ձեզ այս հանդիպման համար եւ Մի րոպե, ուզում եմ, I want to ask him, no problem. Պարոն վարչապետ, Ես սպասում եմ ձեզ, Հանդիպել մյուս կողմի հետ։ ձեզ, Դուք ակտիվիստների ձեզ հանդիպում եք։ սպասում եմ Հայաստանում եւ անձամբ ձեզ բոլորիդ կընդունեմ։ Դուք մյուս կողմից հանդիպում եք։ Հայաստանում էի ապրել։ Կներեք, Շատ բայց լավ։ իմ տպավորությունն այնպիսին է։ Հայաստանում 3 միլիոն Ասենք, որ քաղաքացի գործով ապացուցեք ձեր Դուք մյուս կողմին հանդիպում եք։ Ձեզ հետ միասին գործով կապացուցենք։ Երբ պիտի սկսենք Ձեզ շնորհակալություն։ Օլիգարխներից հարկերը հավաքենք։ Հետևելու ենք։ Մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրել ես դարեդար, յուր որդիքը արդ կանչում են, ազատ անկախ Հայաստան, յուր որդիքը արդ կանչում են, ազատ անկախ Հայաստան։ Ապրես։ Շատ լավ արեցիք, ամբողջը։ Շատ լավ։ All right, so հիմա Ես ձեր ցավը տանեմ։